Նարեկ Կարապետյանի, երբ որ ասում է մեր ուժը ավելի պրոդուկտիվ է եղել, երբ եղել է ընդդիմություն, կարծում եմ իրենք էլ պետք է նախ եւ առաջ որպես ընդդիմություն լինեն ավելի պրոդուկտիվ, հետո նոր ձգտեն իշխանության, որովհետեւ մենք, այո, եղել ենք ավելի պրոդուկտիվ, եղել ենք ընդհանրապես պրոդուկտիվ ընդդիմություն, այդ իսկ պատճառով հիմա նաև ժողովուրդը վստահության քվե է տալիս որպես իշխանություն մեզ։ Այնպես որ իրենք նույնպես պետք է նախ եւ առաջ պետք է կողմնորոշվեն, ի վերջո նրանք քաղաքական ճանապարհներով են ձգտելու գալ իշխանություն, թե իրենց ձևով, այսինքն եթե այնուամենայնիվ դարձի են եկել եւ որոշել են քաղաքական ճանապարհով, դա արդեն ողջունելի է, որովհետեւ իրենց առաջնորդը, հա, ասում էր, եթե քաղաքական ճանապարհով քաղաքական գործիչներին չհաջողվի, այդ մեր ձևով կարգախոսը այդպես ծնվեց, հիմա իրենց ձևովը հուսամ իրենք էլ արդեն կողմնորոշվել են, որ ճիշտ է, որպեսզի նրանք քաղաքական ճանապարհով ձգտեն Հայաստանում փոփոխություններ իրականացնել։